Նուրջան։ Տեսնում եք, մեր Լենա տատը եկավ, արևն էլ հետը բերեց։ Անձրևն եկավ մեր մեղքերը սրբելու, արևն էլ բացում է մեր ճանապարհ ուղորթելու։ Հիմա ինչ եմ խնդրում բոլորիդ։ Քիչ հետո շարժվելու ենք, ինչպես ասացի, որտեղ ոտքով, որտեղ մեքենայով, ինչ կերպով որ մեզ հարմարը։ Եվ հիմա շարժվելուց առաջ աղոթք ենք անելու ճանապարհի, եւ հետո մեր տատը իր ձեռքը կդնի մեր գլուխներին, կորտնի ու կճամփի, ինչպես որ մեր հայկական քրիստոնեական ճշմարիտ մարդկային ավանդությունը, մեր տան մեծը մեզ օրհնելու ու ճամփի։ Հետևներից ջուր լցնելու ես տալ։ Կփտեր։ Օրհնությունը թերիք է արդեն։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ երիցի անուն քո, եկեցի արքայություն քո, եկեցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, ըզած մեր անապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկիազ մեզ ի չարե, Զիքոյի արքայություն եւ զորություն եւ փառք Հավիթյանս, ամեն։ Զգործս ձեռած մերոց ուղի արայի մեստեր, եւ զգործս ձեռած մերոց հաջողյա մեստեր, ամեն։ Տեր, ուղիր մեր քայլերը եւ ոտքերը գնալու խաղաղության ճանապարներով։ Տեր, ուղիր մեր ընթացքը ընթանալու արդարության ճանապարներով, դեպի դեպի հավիտենական կյանքդ։ Պահպանիչ եւ հույս հավատացյալների, Քրիստոս Աստված մեր, պահիր, պահպանիր եւ օրհնիր այստեղ եւ այլուր, ամենուր։ Քո սուրբ ժողովրդին, սուրբ խաչիտներ քո խաղաղության մեջ, փրկիր բոլոր երևացող եւ չերևացող ճշնամիներից։ Արժանի դարձրու գողության փառավորել քո սուրբ անունը, Հոր եւ Սուրբ Հոգու հետ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ուրեմն, մինչև մեր տատը օրհնի մեզ, հետևյալն եմ ուզում ասել, քանի որ նաև հարց հնչեց։ Իրենց գործը այս ընթացքը անելներ սահմանազատման միակողմանի, մեր գործը այդ ընթացքը կասեցնելն է։ Երկրորդ, մենք մի քանի կարևոր թեզիսներ ենք հայտնել։ Առաջինը, հոգին հաղթելու է դուխին։ Այն ինչ որ Կիրանցի ոսկեպարի Բաղանիսի ժողովուրդը իրականացրելը, ինչպես նշեցին մեր ընկերները, դարձնելով համահայկական հարց։ Այստեղ հոգին հաղթելը դուխին, եւ դա իրականությունն է։ Մեր ճանապարհը լինելու է մեկ գծով, որպեսզի երագույնը հաղթի սևին ու սպիտակին, այն ինչ որ մենք առաջի օրվանից նշել ենք։ Լայն աշտության, համերաշխության, այդպիսի մեծ շարժումով երագույնը պետք է հաղթի սևին ու սպիտակին։ Եվ մեր վերջնահանգրվանը լինելու է, որ հոգևոր Հայաստանը իր արժեքային ողջ համակարգով, իր սիրով, բարությամբ, արարումի զգացմով, իր սխրանքներով, հերոսությամբ, ճշմարտության ճանապարով հաղթելու է նոր Հայաստանին, կամ անցյալ օրը ձևակերպեցին թազա Հայաստանին։ Եվ սա լինելու է մեր այդ երեք հանգրվաններով շարժումը։ Հարցարագրում ենք հոգին, հաղթելա դուխին, ընդհանուր դեպի մյուս մեր նշանաբանների կամ ուղղության իրականացումը։ Տատ ջան, օրհնի մեզ։ Եկեք ժողովուրդ ջան, արեք։ Եկեք տատիկի արջեր ծնկին։ Ուի, իտին ծնկին եք կամ։ Իրանց են, բոլորին, իրանց են, բոլորին, եստը ով կա չկա։ Thank you.
Եկեք, տեղ տվեք, ծնողները թող մի քիչ ներքև հավաքեն։ Աստված ձեր։ Այդ մեգաֆոնը տայ։ Ինչ բանուց արի։ Կապին է։ Էնա դա դոզն։ Ուսնեմ։ Բարի ժամանակ։ Այո։ Օգոր կնեմա։ Ան ժանորդի որ հաղթանակաց են գան։ Հա էլի։ Չէ, վաղ պատարաջի։ Ապրես։ Միարա։ Էլի բարի լոգի ստացնես։ Բարի ժա։ Պատը։ Thank you.